Hause dazu gibt es einen Schwimmen, noch zwei Harze. Harz, ne? Արմյան հարց ձեռքը բարձրացրեց, չկա։ Հարց մեկնաբանություններ։ Ահա։ Ողջունում եմ բոլորին։ Ձյանա ջան, ես մեկ հարց ունեմ միայն, ուզում եմ իմանալ, որ նստած են տղան եւ աղջիկը շենքերի, այսինքն պատումի մոտ նստած են սրճարանում, չէ՞, հետևում շենքերներ, բարձրահարկ։ Ուզում էի իմանալ այդ կադրը ուղղակի որպես այդպեսի կադր էր ընտրված, թե մեջ է միտք կար։ Եթե միտք կար, խնդրում եմ այդ միտքը բարձրացնել, լավ։ Ինքը որպես նաև կադր էր ընտրված, որպես իրեն տեսարանային կադր։ Իսկ միտքը արդեն կադրի հետևում, այսինքն կապեմ կատարվող իրողություններ։ Նրանց մինչև առաջացած շփումը, երաշխիությունն էլ այդ ընթացքում ավելի դինամիկ դառնում, իսկ երբ որ նրանց շփումը ընդհատվում է, հայտնվում է բարիերը, խնդիրը, որի մասին խոսվում է կինոյում, երաշխիությունը դադարում է, դառնալ այդ դինամիկությունը իջնում է, այսինքն իմաստը կրում է իրանց շփման մեջ, դա ուղղակի տեսարան, դա տեսարանի մասնակցություն, զուտ որպես սիրուն տեսարաններ են տվում։ Հա, այսինքն շենքերը ոչ մի իմաստային այսպես փոխկապակցության մեջ չկապակցված։ Շնորհակալ եմ։ Կարող եմ ավելացնել, ուղղակի այս ֆոտոգրաֆը, եթե իմ աչքը ընկել էր, երբ որ ես պետք է նկարեի, դա էլ էլ դա որպես տեսարան։ Որ նշվեց այդ կադրը պատուհանների եւ շենքերի, ես այնտեղ նկատեցի ծառ մեջտեղ տղայի ու աղջկա, եթե մի քիչ սիմվոլիկայի վերածենք, կարողա դա լինի կենաց ծառի գաղափարը, այնց Ադամ Եվա այդ մշտական շփումը։ Բայց անցած կինոյից էլ ուզում եմ մի քիչ սիմվոլիկայի մասին ասեմ, ինչն է մեր մոտ սխալ ստացվում, երբ որ Փարաջանովը անում է նրան գույն, ինքը գիտի կինոյի բոլոր օրենքները ու գիտի թե ինչի անում, ինչի համար է անում, իսկ երբ որ մենք ենք անում, այդ ավելի հեշտ է դու վերածես սիմվոլիկայի, քան սարքես մի հատ պարզ, շատ ավելի պարզ պատմություն, որը կարող է գրավի լիքը մարդկանց ու ընտրվի, պետք է ընտրվի այդ համամարդկային զգացողությունը, որը ինչ-որ տեղ դարել է նաև կոմերցիա, օրինակ սերը, պետք է պարզ ավելի ներկայացնել, ավելի մարդկային, որովհետև այդ սիմվոլիկը մի քիչ այն չի էլի մեր մոտ ստացվում, եթե չգիտենք կինոյի բոլոր օրենքները, թե ինչ ենք այդ ամեն ինչ անում։ Հարցերի տալիս է մեկնաբանը։ Ես կարող եմ գալիթուն նամակելացնել։ Իմ ֆիլմը սիրո մասին չի։ Իսկ ծառներ, եթե ինքը չի գրում ինքնին իմաստ, սիմվոլիկայի օբյեկտ չի կարող հանդիսանալ, ես չէի կարող պատասխանել, որ հա ծառը կամ շենքը, ի սկզբանե այդպես չի եղել։ Ես ուղղակի մի հարց ունեմ, որ խնդրեմ կպատմես COVID-ի պատմությունը։ Ին ֆիլմի պատմության հիմքում ընկած է էքզիստենցիալ վակուումի գաղափարը, հենց պատմությունը։ Ոչ թե ինչ-ինչա իմաստը դիտի, այլ հենց պատմությունը։ Ինչ է նկարվում ֆիլմը։ Ֆիլմը դուք նայեցիք։ Նկատի ունեմ, դա չի հասկացա պատմությունը ֆիլմի, հենց ինքը նաև դուք պատմեք։ Ադրտաբեր պատմեմ, ուզում եմ հասկանամ հարցը։ Դա ֆիլմի ինչ մասն է։ Նկատի ունի Ձյանա ջան, եթե դու կարող ես երկու բառով մեկ նախաբանությամբ ասա ինչ է դա ունենում, գուցե ինքը չի հասկացել։ Ուրեմն ֆիլմը պատմում է մի մարդու մասին, մի աղջիկա կոնկրետ գլխավոր դերակատարի աղջիկեր մելանխոլիայի մեջ, թեթև ինչ-որ դեպրեսիա ապրումների, իր կոմֆորտ զոնայից ցանկություն չունեցող դուրս եկող մի մարդու մասին է, որը ապրում է իր կյանքով, իր առօրյայով, իր գրքերով, իր երաշխությամբ, եւ ինչ որ մեկը հանկարծ ուզում է ներխուժել իր կյանք, նա միանգամից հետ է քաշվում, առաջ են գալիս նրա բարդությունները։ Ֆիլմը դրա մասին է, հիմնականում մարդկային մարդու բարդությունների մասին, մի քիչ ավելի գովա կոմպլեքսների նաեւ շփման մասին էր խոսքը, որ մարդիկ կան, որ այսպես փակ ապրում են եւ չեն թողում, որ մարդիկ ներխուժեն իրենց կյանք։
խոսքս հիմա ձեր ֆիլմի մասին չի, ուղղակի հիմա մենք քննարկում ենք լիքը ֆիլմեր, քննադատում ենք ռեժիսորը, եկեք մի քիչ մեզ էլ քննադատենք, ժողովուրդ պետք չի ամեն տեղ սիմվոլիզմ ման գալ, այս բոլորդ օրնա ու բոլորդ ֆիլմ ամենք նայում ենք, իսկ ինչ էր այն անկյունի կանաչ տերեն էր, ուղղակի տերեն, որտեղ չկա սիմվոլիզմ, պետք չի փորձել, եթե կա լինի սիմվոլիզմ, հավատացեք միանգամից կտեսնենք դա. Պետք չէ մի քիչ ավելի։ Դա արդեն ուրիշ խնդիր է, դրան ասում մեզ էլ մի քիչ քննադատենք։ Հա՞։ Շնորհակալություն։ Քանի որ այդ երաժշտության հատվածը դուք նշեցիք, ուղղակի այդ բանը ինձ թվում է մի քիչ ավելի բարձր էր, քան պետք էր իրան անել այդ հատվածում, ինձ թվում է։ Ձյանա ջան, ձեր առաջին ֆիլմն է սա։ Այո։ Ձեզ շնորհավորեմ որպես դեբյուտային ֆիլմ։ Ձյանա ջան, ուրեմն մի բան կուզեի ասել, որը կադրային իմ սրտով չէր, կարողաց էր սրտով էր, բայց իմ սրտով չէր, սա մի համար է քննադատություն, ուղղակի համար է ինչ-որ տեսակետ, ու մի բան իրենք մտածենք, հերոսուհիս արթնանում է, հագնում է շորը, կդիմա բարդում է դիվանը, նորից քննում, դրա կայֆը որն է։ Չի քննել։ Չի քննել, բայց ինքը կադրային կարելի հասկանալ, որ նաև քննել է, այսինքն եթե մենք ապրում ենք հերոսի հետ, իսկ ֆիլմում դենց է։ Դժվար 3 վայրկյանում քննաս ու արթնանաս։ Օքեյ, մի հասկացեք ուղիղ իմաստով քննել, քննել ասելով ես նկատի ունեմ, պատկերացրեք, այսինքն դուք իրան արթնացնում եք, հանում եք, չէ՞, դրա հետ արթնանում ու վերակենում հենց հանդիսատեսը, չէ՞, ձեր հերոսի հետ, դուք ցույց եք տալիս մեզ հերոսին, մենք հերոսի ճակատագրով սկսում ենք ցավալ, հերոսը արթնանում է, գնում է դիվանի մոտ, մենք սպասում ենք զարգացում, ինչ-որ բան, սկսվեց ֆիլմը, ինքը արթնացավ, պիտի գնի ինչ-որ բան, գնում է, նորից էլի բանա, ինձ օրինակ ինքը բան արեց, մի անգամից դինամիկան գցեց ըստ իս, ինչ ասեք դուք դրա մասին, որ ինքը արթնացավ, գնաց գինաց, նորից բան արավ, դիվանի վրա արդեն կիսաբարգեց, իմ մոտ նա տպավորություն էր, որ ինքը բժշկած մարդու մասին է ֆիլմ, ինքը բժշկած է։ Ну, ինքը բժշկած չի, բայց եթե մելանխոլիկ մարդիկ են պարտուք պատկերացնում եք իրականքում հնարավոր է նման գործողություն։ Մի բան եմ ասում, Ձյանա ջան, մեկ է դուք ասացիք, որ ինքը ոչ մեկին չի թողում իր կյանք, բայց ինքը արդյունքում ինքը լավ է թողած իր կյանք, անգամ ժպտալով վերկացավ հետը գնաց եք տղայի։ Ինքը դասախտացողել չի, շփման ընթացք շարունակություն չեղավ։ Հա, ավա փոքր հատված, որը տևեց շատ քիչ ժամանակ, միգուցե դա ուղղակի ես չեմ ասում մի մարդա, որը ընդհանրապես շփում չունի, եթե դուք ինքը ավելի բաց է շփման, քան փակ, բայց դուք ասացիք, որ փակ է, ինքը արդյոք ինքը մի բան էլ փնտրում էր շփում։ Ինքը փորձում էր պաշտպանողական դիրք ընդունել եւ այդ ակը, որը չեմ հիմա չգիտեմ նշում թե չէ, բայց դա սիմվոլիկա էր ֆիլմում, դա ինքը նկարագրում էր իր բարդությունները, տղան ուզեցավ մտնել, ինքը հետ քաշվեց, ինքը եկավ ակնկալեց նույնատիպ շփում, բայց երբ տղան տեսավ, որ ինքը իր բարդությունների մեջ է, իր կերպարի մեջ է, թողեց եւ հեռացավ, լանից նա կոտրվեց եւ մտավ իր ավելի մեծ վակումի մեջ։ Եվ էֆեկտը ես հասկացել եմ, դեռ չեմ, ես ուրիշ բան եմ։ Իսկ այդ բանը չէ, ասում մենակ Հանդրեին ես ամբողջ կանատև ծանքոյի ամբողջ բանավիճալի կիրք նրանց, ավոր իրոք է տեսարանում իր սողական կենցավերը դու շատ կենտոնացար ու շատ երկարատև սեսարվեցին ու գործողության առնով որով էին կիկային, որ մեզ կհետաքրքրեր, թե լարել մեր ուշադրություն այդպիսին երևույթ չէր ընթացքում, դրա համար այդ զգացողությունը առաջանում։ Ընդհանրապես, ֆիլմի սկիզբը ես սկսում այն տեսարանով, որ աղջիկը անկողնում է ասենք տղլորայի ենթադրումը կարող է և ունեցել է ինչ-որ գործողություն դրանից առաջ, ոնց որ լինում է ֆիլմերի առասարակ, ու ինքը նա դուքի խաղարկանում է մարդուս հրաշալի սեփական մնացած մեջ։ Ես այդպես եմ ենթադրել գոնե
ու դրանից հետո ինքը պետք է ձեռը որպես շատ թանկի մանը գնդիս եւ հանդիպում է ինչ-որ մի երիտասարդի, որտեղ դու հանդիպում ես շատ արհեստականորեն ես կարծում, ու դեր եթե տղան թփելով գալիս է, այս նախանց հասկանում է, որ այսօրի խնդրով ինքը գալիս է, խնդիրը դեռ գալիս է, ու այս աղջկա հետ ինչ-որ հանդիպում պետք է լինի, ինչ-որ ձեւ պետք է հանդիպի, ինչ-որ ձեւ պետք է շփվեն, այսինքն մեր կանխատեսելի աշխատարանը նշանակում է խնդիր կա արհեստական առումը։ Ու վերջում էլ արդեն երբ որ դու ինչ-որ աղջկանից այդ մեծ կապույտ ինչ-որ բանը ցույց տալու ու սարքերի գրությունը ցույց տալի, ինձ համար ապրի կապը պիտի չհասկանալի, ախզում կա այդ տեղական նվերի դեռ ցուցադրված քո կապույտ տուֆի մեջ և վերջում ինչ-որ բան ցույց տալու կապը հասունացումը դեպի այնտեղ չկա ինձ համար, այլ աշխատի ավելի շատ պարզ կապես ու զարգացնես սյուժետը։ Կալերեսյանը մասնագիտություն ունի չա կինոյի կրթություն ունես, այդ խնդրում եմ ասացնեմ, ես զբաղվում եմ երկրորդ դերակով, ուղղակի երկրորդ կինոյի հետ բանիշկա կալերես հերթովը ավելի շատ ֆիլմի վիզուալ ավելի շատ տեխնիկական առումով մնացածում եմ, մանավանդ որ նշեցի լուսանկարչության հետ զբաղվում, շարունակ ոչ ստատիկ կադրերը ինձ կոնկրետ շատ էին խանգարում ու ուզում հասկանալ այդ տեխնիկայի բացակայությունը աղել, թե ցանկության, որովհետև կադրը ստատիկ սարքելը այդքան էլ բարդ չի տեխնիկական տեսանկյունից։ Տեխնիկայի խնդիրը աղել, ոնց որ ձեր մոտ անցած տարի շտատիվներ պակասում, անցած տարի շտատիվը ոչ թե պակասում է հենց ուղիղ իմացնով, այլ մենք սարկազմով էինք ասում, որ մեր ստատիվը պետք է գնի։ Իսկապես հիմա տեխնիկայի խնդիրը նաև կամերայի հետ կապված որակի առումով։ Մերսի։ Սենարի ես դրան։ Այո։ Դու կարծում եմ մտքիդ մեջ ինքը ավելի լավն է։ Այո։ Գիտեք, ոչ թե ավելի… Մի սարձս, այն փոքր կապույտ թուքի վրա, որ սպիտակ սկոչով էր, այս սպիտակ սկոչը հատուկ էր, թե ուղիղ ուժգին սկոչ չուներ։ Սպիտակ զամենտով նա գիծ է լսենց, ես կզբից մտայացի, որ ինքը պտի կապում է։ Ինքը բոլորի վրա կարտիշն է շատ, բոլոր աղխերի վրա։ Մենակ դրա վրա լավ էր ուներ։ Լավ, մյուս կողմից, եթե խոսանք կարող ստացվել, որ դայն կինոնա, բայց կինոյի համար, այդ միջև իրա փողոց զուզգալ ինքը լավն էր։ Եթե դրա մեջ տեղավորեր են մնացած ինչ ուզեցիր պատմես, այդքան չգնայիր, այդքան չծովացիր, եթե եթե մնար ձիվանին նստած։ Քներ։ Հասկանում եմ։ Ահա, թող մնար, սա ֆիլմը քներ, բայց ես սցենայի այդ վերապրումը, տուփը կողքից մեծանալ, ես չգիտեմ, այ կինոյի լեզուն դա է։ Ուզում որ հասկանաս ինչ ուր ես մտել։ Հիմա մտել ես մի տեղ, որտեղ երազների տարածք կա, բայց ուզում ես իրան կյանքի նման պատմես։ Չի լինում։ Մտքիդ մեջի նման պատմում։ Մյուս անգամ որ նկարես, մի քիչ եւ որ կադրը դիաֆրագմեն վառում, ամի հատ է նկարի։ Մի անալի։ Մերսի։ Սերժ։ Ես որպես չեմ շուրջվում, որպես առաջին ֆիլմը կարելի ասել կովիդի ուշադրություն կա, ճաշակ կա, բայց մեր ընկերոջ, որ ասում է սիմվոլը, ինչ է սիմվոլ փնտրում, բացարձակ սիմվոլ կա այնտեղ, հետո իր այդ քաշը տալիս ամբողջ ֆիլմի ընթացքում։ Դա պարզ երևում է սիմվոլը։ Իմ հարցը ճիշտ ու ճիշտ է, թե ինչ կարիք ունեք սիմվոլ։ Եթե դուք ուզում եք մեկի իրա փակ լինել ու ցույց տալ, սիմվոլ պակայք չկա։ Այն դերասանի խաղ կա ինքը այնտեղ։ Ռեժիսորը աշխատի դերասանի հետ։ Այն սիմվոլը, գիտեք, հեշտ ասնում է ձեր գործը, ինձ թվում է, թե պետ որոշ մեր ինքեների չեն նկատում դա, բայց իմ կարծիքով սա մի հատ պրոբլեմա Հայաստանում կա, հատկապես կարճամետրաժ ֆիլմերում, որ ենթադրումով կարճամետրաժ ֆիլմերում չի կարելի կերպարը ստեղծել, կերպարները իրար հետ հարաբերվել և պատմություն պատմել կամ չպատմել։ Այդ խնդիրը ես չեմ տեսնում, ես բոլորին անհրաժեշտ չեմ տեսնում այդ տուփը,
Իսկ ինչ վերաբերում է կադրային շարժումը, որ մեկ են դեպ ասած, ասենք, այստեղ որ կինոյի լեզուն պետք է մի քիչ իրապետել, եթե որ դուք կամերան չեք դնում շտատիվի վրա և վերցնում եք ձեռքի, դա շարժուներ աստեղծում, դա կամ պետք է դիտակցաբար օգտվեք որպես լեզու, կամ գնացեք շտատիվ գտեք, եթե չգիտեք ինչու եք անում, անպայման գտեք մի բան, որ դա մնա, ես անպայման կողմ չեմ շարժվող կամերային, բայց եվ որ հետ կամերան նկատում ես գնում է գալիս է չի անում, հետո զում էր կա, որ հայտնի չէ զում ինչու են լինում, ինչ չի լինում, ինչ ավուզում ասի այդ զումը, դու անընդհատ իրան մաժմժելով չի, որ իրա սիմբոլը կարող է մնալ, ինչպես մեկ ասաց, մի հատ կադր դնեք, մի քիչ մեծ լինել իրեն, դուպի հետև ձենք, դուպը կարևորում չան, և այդպես ասում ենք ֆոտոգրաֆ եք, չէ, այդպես բաները պետք է ուշադրություն դարձնենք կինոյին. Երկրորդը, երբ որ երաժշտությունը կոմպից դուրս է գալիս, եվ որ դուրս է գնում, չի կարող դուրս նշանակ, դա ցխալ, ուրիշ երաժշտություն պետք է ստեղծեք, օգտագործեք այնտեղ, երաժշտությունը այստեղ կամ փակեք, ես կարծեմ փակել եմ, որ դա դժվար չէ, բան աթոռի վրա նստած և նույն երաժշտությունը շարունակվում, մի քիչ մեղմացած և այլն, դա մի տեխնիկա որ չի աշխատում, վերջացնի ու ինչ մեր բան ստեղծում։ Իսկ ուրիշ սիմբոլներ էլ կան, իմ կարծիքով է ծառի սիմբոլը կար, կենաց ծառ չեմ կարծում ասեմ, բայց մի հատ իրենց բաժանումը մի ձևով երկու կողմը դրված, մի ձև ցույց էր տալիս իրենց այդ չկարողանալ միանալ, այն կարգերքել։ Այդ սիմբոլները կարող է լավ լինել, բայց եթե ընդհանուր, բայց դուք իմ կարծիքով իսկապես անկարողության մոտ արտաքին։ Ուրեմն ասեցի, որ կասեմ, մերսի Դիանա ջան, Դիանայի ֆիլմը մերժում էր այս տարի, Դիանա ձերքից կներ ես, հազար մերոց։ Ստեղ հնչել է երաժշտության մասին, երաժշտությունը իրոք ինձ թվում է մեծ հարցով, այնպես ֆիլմի մեջ, և առաջին ֆիլմի մեջ, ու այնպես ինձ թվում է բոլոր ֆիլմերում ոչ փորձառու շատ ռեժիսորների Հայաստանում, որոնք ես տեսել եմ, երաժշտությունը հանրապես չեմ հասկանում ինչ է ինձ ասում ու շահում է ֆիլմը դրանից թե չի շահում։ Իսկ կադրերը երևում է, որ շատ փորձառու չի, ռեժիսորը իհարկե ես կինոյի լեզվի մասնագետ չեմ, ես լեզվաբան եմ, բայց այդ կադրերը, այդ պատմություն կա նրանց մեջ ու ստեղ իհարկե շատ հետաքրքիր է, որովհետև առաջին տեսանկյունից, առաջին հայացքից ինքը սիրո պատմություն է, բայց վերջը շատ ապարտավ, իրոք ֆիլմի ավարտում սիմվոլ կա, ու այդ շատ ապարտացնում ֆիլմը, ու նույնիսկ ես մտածում եմ, ինչ ժանրի մեջ կմտցնեին պրոդյուսորները կամ, չգիտեմ, այդ ֆիլմի ներկայացնողները, դրա վրա կենտրոնանալ, դուք ռեժիսորը ձեր խումբը, կարելի է դրա շուրջ մի շատ հետաքրքիր բան մտածել, կամերային թիմ ստեղծել, դիվանային ինչ-որ մթնոլորտի պրոկրաստինացիայի մասին, բայց մյուս կողմից հասկանում եմ, որ դժվար է մեկ սենյակում գտնվող աղջկա տղայի չգիտեմ մասին պատմություն պատմել, նրանց այդ սենյակից դուրս չքաշել։ Մերսի ամեն դեպքում։ Ուզում էի ասել, որ մերսի Դիանան մեկ կադրին հայտագրվել է, ու այս ֆիլմը մերժվել է, չմասնակցել մրցութային ծրագրին, բայց հենց Դիանայի պատճառով ըստեղության նաև սկսեցի մտածել ոնց անենք, որ այս բաց հարթակը լինի, ու շատ շնորհակալ եմ, որ Դիանա բաց հարթակին հայտագրվեց, այս շատ կարևոր բան է, մերսի Դիանա։ Ասկեն մի արեք գատնավ հատկած ստեղծելու բան արեցիք, շնորհակալ եմ, իսկապես։ Անցնենք մյուս ֆիլմ։ Ես ուզում եմ բոլոր կարծիք հայտողների շնորհակալություն հայտնել, անպայման հաշվի կառնեմ, հուսամ ես ֆիլմս, որ նկարեմ, դուք կտեսնեք ձեր նկատառումները, ես նկատի կունենամ։